ահա որ մեծ պատասխանատվություն է, որովհետև դու ներկայացնում ես Հայաստանը, դու ազգ ես ներկայացնում եւ հետեւաբար պատասխանատվության բեռը այնքան մեծ է, որ այդ ծանրության դիմանալը հեշտ չի, մանավանդ լինելով երեխա։ Բնականաբար։ Սովորաբար իմ հյուրերն են լինում կամ այն մարդիկ, ովքեր մասնագետներ են ԱՄՆ-ում, կամ արտիստներ, ովքեր արդեն տեղափոխվել են ԱՄՆ, մշտական բնակություն են հաստատել, բայց այսօր Գրիգոր Նադանիելյան, ով ոնց որ չի ուզում մշտական բնակություն հաստատի ԱՄՆ-ում, բայց տևական ժամանակ տարիներով միշտ եկել գնացել ես։ Գրիգոր ջան, կուզեի պատմեմ քո մի քիչ Ամերիկա գալ գնալու ճանապարհի մասին, այսինքն նպատակները եղել են տուրիստական, եղել են բիզնես նպատակներով, ինչ որ հրավերներով հատուկ։ Հիմնականում Լուսի ջան, մեր այցելությունները Ամերիկայի Միացյալ Նահանգներ եղել են բիզնես նպատակով եւ բիզնես վիզաներով, O1, P1, P4, P եւ այլն։ Ոչ տուրիստ, ամեն դեպքում ոչ B1, B2։ Այո։ Տարբեր տեսակի եւ տուրիստական նպատակներով ենք բնականաբար եղել այստեղ, որովհետեւ ունեմ նաեւ վիզա տուրիստական, որը մյուս տարի լրանում է, բայց Հայաստանում դե երկարացնել է։ Ամեն դեպքում Ամերիկա գալ գնալը դժվար բան չի ինձ համար, հետեւաբար այնց իմ գործերն էլ քանի որ հիմնականում Հայաստանի Հանրապետությունում են եւ բոլոր գործերս այնտեղ են ես կենտրոնացրել, բոլոր ներդրումներս այնտեղ եմ արել, նպատակ, այդպես ասած, չունեմ, որ հիմնական տեղափոխվելու ԱՄՆ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, հատկապես մասնագիտական տեսանկյունից ես հասկանում եմ, որ այստեղ ես կանգնելու եմ մեծ խնդրի առաջ, երբ կորոշեմ, որ ել չեմ զբաղվում այս մասնագիտությամբ, գուցեև այդ օրը տեղափոխվենք, բայց հիմա չէ։ Հիմա չէ։ Ինչ ես մեծ խնդրի առաջ կանգնելու։ Ինչ խնդրեմ կարող է քեզ առաջացնել ԱՄՆ տեղափոխվելը։ Քանի որ 2009 թվականից սկսած ակտիվ այցելություններ ենք ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգներ տարբեր պրոյեկտների շրջանակներում Երևան նախագծից սկսած մինչև Full House եւ նաեւ այս վերջերս ես հիմա էլ եկել եմ դեպի ճամբար հատուկ ջոկատ գեղարվեստական ֆիլմի ցուցադրությանը Չնայած կարող էի չգալ, այսպես ասեմ, հա, ուղղակի որպես հյուր եմ եկել, ասածս այն է, որ այդ տարիների ընթացքում ես տեսնելով մեր ասպարեզում, մեր դերասաններին, ովքեր որ գալիս են այստեղ ապրելու, բոլորը երբ որ գալիս են ուզում են զբաղվել մեր մասնագիտությամբ, հասկանում եմ, որ միայն այդ մասնագիտությունը հայկական շուկայի վրա աշխատելով շատ ավելի մեծ խնդիրներ է առաջացնում եւ բավարար չէ որպեսզի կարողանաս դու քո առօրյա ծախսերը այսպես ասած եւ այլն լիքը որովհետեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրելով մարդիկ հասկանում են որ ծախսերը մեծ են բիլերը Bill Clinton-ները եւ չգիտեմ տարբեր տեսակի տենց ինչ որ բաներ կարող են հարկերի օրերը թաքսերը եւ այլն եւ այդ խնդիրները երբ որ առաջանում են առաջ են գալիս արդեն դերասանը մտածում է ավելի շատ իր ընտանիքի բարօրության եւ այլնի մասին սկսում է տարբեր տեղեր ձեռքը գցել աշխատել եւ հաճախ նաեւ շատերը մոռանում են իրենց մասնագիտության մասին տեսնելով այդ ամենը ես մտավախություն ունեցել եմ չնայած այս վերջերս մեր ընկերներից մարդիկ կան, ովքեր որ փորձում են հետ համոզել, հա, օրինակ մեր Դելոն զբաղվում է այս մասնագիտությամբ եւ ինքը այն մարդկանցից է, որ ասենց կոնկրետ կենտրոնացել է այս ամեն ինչի վրա ու հիմնական ուղղվածությունը աշխատանքային հենց մեր մասնագիտականն է Հուսան կստացվի, որովհետև ստեղ այ դեպ հարգելի հեռուստադիտողներ նա հիմա շատ վատ բան չեն կարող խոսել հսկում եմ հետևում նստած ասում կգա մի օր որ դու կգաս բայց ես չէ ես մի քիչ նաև կուզենայի ասել որ
բոլոր այն մարդիկ, ովքեր որ մեր մասնագիտության մարդիկ, ովքեր որ այստեղ են, շատերը ցրված են։ Շատերը ցրված են իրենց գործերով եւ միայն համախմբումը կարող է բերել լավ բանի, հա։ Երբ որ կարող լինեն մարդիկ, ովքեր որ կարողանան համախմբել կամ համախմբվել եւ ինչ որ մի բան ստեղծել եւ որակյալ բանի մասնախոսք էլի, այդ համախմբումից կարող է ինչ որ մի բան ծնվի եւ ստացվի եւ դա նաեւ կարող է մոտիվացնել որոշ այլ արտիստների, որոնք որ կարող է մտափոխվեն կան, բայց եկեք մի բան էլ չմոռանանք, որ մենք մեր գործունեությունը ծավալում ենք, մեզ ծնել է Հայաստանը եւ մենք այնտեղ պետք է մեր գործունեությունը ծավալենք եւ ես ուրիշ նպատակ ունեմ, անկեղծ ասած։ ԱՄՆ-ի հետ կապված թե Հայաստանի հետ կապված։ Կապված չի ԱՄՆ-ի հետ, կապված է ընդհանրապես աշխարհի հետ, հա, որովհետեւ ես հիմա կինոարտադրության զբաղվում եմ կինոարտադրությամբ եւ հստակ գիտակցում եմ, որ կինոարտադրությունը Հայաստանի սահմաններից ներս եւ նաեւ մեր Սփյուռքի համար բավականին փոքր շուկա է մեր շուկան, հայկական շուկան շատ փոքր է եւ արդարացված չի մեծ ծախսեր անել, նկարահանել մեծ ծախսերով ֆիլմեր, մեծ էֆեկտներով, չգիտեմ, տարբեր տեսակի ինչ որ հետաքրքիր լուծումներով, որոնք որ մենք կարող ենք անել, որովհետև ես միշտ շեշտել եմ եւ հիմա հստակ կարող եմ sense ձևակերպումով ասել, որ մենք ոչնչով չենք զիջում մեր մտքով։ Մեր մտքով երբևիցե չենք զիջել եւ չենք էլ զիջելու որևէ այլ ազգի, այսինքն օրինակ կորեացիները, Հարավային Կորեան, որ այսօր կինոարտադրությամբ փայլում է եւ ծաղկում է եւ աշխարհում վաճառվում են իրենց բոլոր ֆիլմերը իրենց լեզվով թարգմանված անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն եւ այլ լեզուներով։ Հիմնականում սկիզբը իրենց լեզուն է։ Այո, բայց հիմնական լեզուն իրենց լեզուն է եւ իրենք չեն մտածում անգլերեն խոսել։ Եվ հետեւաբար նայելով այդ ամենին հասկանում եմ, որ մենք, քանի որ ունենք այդ միտքը, բայց մի հատ խնդիր ունենք, դա գումարն է, այսինքն ռիսկերը, որոնք որ մենք պետք է կարողանանք մտնել այդ ռիսկերի տակ, այսինքն մի հատ ընկեր ունենք, ով որ բիզնեսմեն է, ինքը մի օր այսպես մի բան ասաց, որ երբ որ բիզնեսը կներխուժի հայկական կինոարտադրություն, այդ ժամանակ կինոն կծաղկի։ Հասկանալի։ Այսինքն, երբ որ բիզնեսմենը կասի, օքեյ, այս ֆիլմը նկարահանելու համար մեզ հարկավոր է $3 միլիոն, ես պատրաստ եմ մտնել այդ ռիսկի տակ եւ դիմել այդ ռիսկին եւ նկարահանենք այս ֆիլմը, բայց ստացվելու դեպքում, եկեք մի բան ֆիքսենք, որ ստացվելու դեպքում բոլորն են լինելու շատ լավ վիճակում, այսինքն եւ այդ բիզնեսմենը ով գումար է ներդրել, իր գումարը վարկյանական հետա վերադառնալու, այսպես ասած, եւ ամենակարևոր գործն ենք մենք անելու այդ դեպքում։ Մենք դուրս են գալու միջազգային շուկա եւ հայկական ֆիլմը տեսնելու են տարբեր հարթակներում Հայաստանի սահմաններից դուրս ամբողջ աշխարհում այլ ազգի ներկայացուցիչները։ Ու սա շատ կարևոր դրույթ է, կարծում եմ, որովհետեւ այս նպատակը ինձ համար, ես թերևս ինձ համար կոնկրետ նպատակ եմ դրել, որ գնամ դրա հետևից, շատերը, ես կասեի բոլորը չեն հավատում, որ դա հնարավոր է, իսկ ես քանի որ տեսակով այնպիսի մարդ եմ, որ կազիրոգ եմ եւ իմ գոտոշները տնկած գնում եմ առաջ ու չեմ էլ մտածում, որ չի ստացվելու, ես ասում եմ, օքեյ, չի ստացվելու, չեք հավատում, բայց ես ասում եմ, եկեք լինենք մենք առաջինը, ոնց որ Կոլումբոսը օրինակ Ամերիկան հայտնաբերեց եւ հետ վերադարձավ, իրեն ասցին, այսինքն երբ որ շուտ բան ստացվի, հետ վերադառնանք, ասեն, հայ այդ մենք էլ կարայինք անենք եւ ես կանեմ Կոլումբոսի խոդը, ինչ էր ինքը անում,
ինքը կանգնում է մարդկանց ասում է օքեյ եկեք մի բան հասկանանք ձուն կարող եք կանգնացնել եփած ձուն այսպես կանգնացրեք sense ուղիղ բոլորը գալիս են փորձում են ընկնում է ձուն փորձում են ընկնում է ինքը վերցնում է ասես ջարդում է ուսես մնում է ձուն կանգնած ասում են այդ մենք է կարային կանենք ասում բայց առաջինը ես արեցի այսինքն եկեք մի բան հասկանանք որ առաջինը անելը դժվար բան է բնականաբար եւ երբ որ անում ես բոլորը հա այդ մենք է կարային կանենք օքեյ եկեք կպնենք անենք ոչ թե չհավատանք այլ կպնենք այդ գործին հավատանք այդ գործին եւ անենք եւ հայկական կինոն մենք դուրս բերենք միջազգային ասպարեզ սա շատ կարեւոր բան է կետ է որը որ նպատակակետ է որի հետևից ես այս պահին գնում եմ Իսկ չես կարծում, որ այդ ավելի հեշտ կհասնես հենց լինելով ԱՄՆ-ում, որովհետև ինչու՞ չէ մոտիկ ենք Հոլիվուդին, ավելի մոտիկ ենք այդ միջազգային շուկային։ Փառք Աստծուն։ Եվ այդ հարուստ բիզնեսմենները ավելի ստեղ են կներես, թատեցի ավելի հարուստ բիզնեսմեններ այստեղ ինձ թվում է շատ են էլ ավելի, քան Հայաստանում։ Բայց էլի չհավատացող են։ Հիմա ինչ տարբերություն, ասենք մեկը 30 միլիոն դոլար փող ունի, բայց չի հավատում, նշանակում է 0 ներդրում այդ ֆիլմի մեջ, կամ մեկը 100 միլիոն դոլար փող ունի, ենթադրենք, բայց չի հավատում այդ բանին, գաղափարին, որ չի հավատում, այդ նշանակում է ինքը փող չունի։ Դե այո։ Հիմա ունի թե չունի, իր ունեցածը ոչ մի դեր չի խաղում, այսպես ասած, այդ գաղափարի համար։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ ռիսկային են եւ հասկանում են որ արա եկեք մի հատ մի բան անենք մեր հայկական ֆիլմ արտադրությունը զարգացնելու համար եւ ես կարեւոր բան եմ ասում իրականում աշխարհում մենք միշտ փայլել ենք ժամանակին ու չգիտեմ սովետական ժամանակաշրջանում մեր հայկական ֆիլմերը ունեցել են իրենց հետաքրքիր չգիտեմ տարածումը այդքան տարածում չի եղել որովհետև սահմանափակ է եղել եւ փակ պետություն է եղել բայց եկեք չմոռանանք Փարաջանովի մասին որի օրինակ նռան գույնը ամբողջ աշխարհում հայտնի է բայց ինքը underground է այսինքն ինքը արվեստի գործ է որպես ներկայացել եւ բոլորը հիացած են մեր Փարաջանովով մենք նույնպես բայց կոմերցիոն ֆիլմ որ օրինակ Հայաստանը արտադրի կոմերցիոն ֆիլմ, որը ամբողջ աշխարհում մեծ բյուջեներ կհավաքի։ Այդպիսի բան մենք չունենք։ Այո։ Իսկ ինչու չունենք։ Չունենք, որովհետև հովանավոր չունենք։ Ես եթե ինքս ունենայի այդ գումարը, առանց մտածելու կներդնեի այդ ամեն ինչին, որովհետև ես հավատում եմ այդ գաղափարին։ Կարևորը հավատալն է։ Յուրաքանչյուր ինչ որ մի բանի մեջ մտնելիս պետք է առաջին հերթին հավատաս ինքդ քեզ կամ եթե նույնիսկ սուտ է դա այնքան այդ ստի մասին պետք է խոսես, որ ինքդ հավատաս այդ ստին, որ կարողանաս առաջ որ կարողանաս դա արդարացնես։ Այսինքն այս պահի դրությամբ ես հիմա խոսում եմ մարդիկ էկրանից ենկում կարող ասեն հա ցավը տոնը Ախպերես ապեր գնա այս պավիլոնից այսպես տեքստերով բայց եթե իրանք ու շատ են այդ մարդիկի դե բնականաբար դիվանին նստած քննադատողները իրականում մեր ազգում դիվանին նստած քննադատել այս ինչ մարդու ելույթը այս ինչ մարդու ֆիլմը այն ինչ մարդու այն ինչը չպատկերացնելով թե ինչ տեսակի աշխատանք է տարվում, ինչ տեսակի առողջական ներդրում է արվում այդ ամեն ինչի մեջ, ժամանակի ներդրում է արվում, որպեսզի կարողանաս ինչ-որ մի բան ստանաս։ Շատ հեշտ նշում քննադատում են, որ վատ էր։ Դա հեշտ է։ Բայց հավատալը ես մի ուղղակի խորհուրդ եւ հորդոր բոլոր այդ մարդկանց, ովքեր որ սիրում են բազմոց վարել, բազմոց վարողները լավ մասնագիտություն է ես կխնդրեմ իրենց որ նեյտրալի վրա դնեն եւ թող վարեն էլի բազմոցը բայց
գոնե դրական խոսքերով, դրական իրենց էմոցիաներով, որովհետև եկեք հասկանանք մի հատ բան, որ դրական էներգիայի գեներացումը ինքը բերում է լավ բանի, այսինքն լավ արդյունքի կարող է բերել լավ խոսքը, լավ մարդկանց ուղղակի դրական էմոցիաները, նույնիսկ Facebook-ում կամ Instagram-ում եւ այլ սոցիալական հարթակներում բարի սմայլիկ դնելը դա նույնպես իր բանո եւ իսկ չար սմայլիկ դնողները եւ չար բաներ խոսողները տեսնում ես օրինակ շատ ժամանակ լինում է չգիտեմ հաշվի չեն առնում տարիք այո երեկվա դեպքը կարող եմ ասել Եվրոտեսիլի երեխայի ես հենց դրա մասն եմ ուզում խոսել ուղղակի չգիտեմ երբ է եթեր գնալու բայց ամեն դեպքում Եվրոտեսիլում մեր երեխան է ելույթ ունենում կապ չունի ոնց է մեր երեխան է մերն է ու արդեն եթե մերն է պետքա բոլորը հասկանան որ սա մեր երեխան է ելույթը կապ չունի ոնց երկեց այդ պահին ոնց որովհետև իրենք եթե այդ մարդուն այդ մարդը որ մի բանից խոսում է իրան դնես այդ բեմի վրա տեղում ինֆարկտը կխփի կմեռնի ուղղակի այդ էներգետիկա է որ կամերայի դիմաց այդ բեմի վրա կանգնելը ես ինքս նույնիսկ ես երկար տարիներ լինելով այս ասպարեզում ես ինքս ինձ այդ բեմի վրա որ մի պահ պատկերացնում եմ հասկանում եմ որ ահա որ մեծ պատասխանատվություն է որովհետև դու ներկայացնում ես Հայաստանը դու ազգ ես ներկայացնում եւ հետեւաբար պատասխանատվության բեռը այնքան մեծ է որ այդ ծանրության դիմանալը հեշտ չի մանավանդ լինելով երեխա բնականաբար եւ այստեղ չգիտեմ բոլորը իրենց վոկալիստի տեղ են դնում եւ ինչ-որ բոլորը չէ շատերը իհարկե շատ դրական արձագանքներով նեցուկ եղան մեր երեխային բայց Լեոն իրականում շատ լավ արտիստիկ երեխա է ես անկախ չեմ հիմա խոսում անկախ դրանից թե ինքը իր ծնողները ովքեր են այդ ինձ թվում է կարևոր չի միշտ այդ որովհետև տենց են չի ասում այո ես մեկ երեխան իմ մոտ էլ այդ խնդիրը կա իմ տղան խաղում է ինչ-որ միտեղ ասում են դե առաջ են տանեմ չէ եկեք մի բան հասկանանք որ յուրաքանչյուր երեխա երազում է ունենալ իր ծնողների մասնագիտությունը բնականաբար որտեղ տանը դա է տեսնում անդադ իր աչքի առաջ է դա ես օրինակ ուզում եի բանը երկաթ գծում աշխատեի ամբողջ կյանքում անկեղծ եմ ասում որտեղ papan երևի որովհետև papan միշտ երկաթ գծում է աշխատել բան այդ գնացքները բանը ես միշտ տենց այդ տրամադրության մեջ եմ եղել ու ես չէի պատկերացնում որ sense կլինի բոլորը բայց բոլորը ձգտում են բոլոր երեխաներն ձգտում են իրենց ծնողների մասնագիտությունը ձեռք բերել ու այս պարագայում եթե մանավանդ ծնողը տվյալ ասպարեզում որոշակի հաջողություններ ունի իսկ ինչու չուղղորդի եւ չսովորեցնի իր կուլիսներում մեծացած երեխան չի կարա բժիշկ դառնա չիմանա դա ինչ է ընդհանրապես այդ ամեն ինչը sense Այ խոսեցիր տղայիցդ կուզեի հարցնել մանավանդ որ ինքդ նշեցիր որ ուզում ես քո մասնագիտությունը շարունակի կամ ինչի՞ չէ հենց ինքն է ցանկանում շարունակի դու դեմ չես աջակցում ես կարծում ես մասնագիտությունը կրթության տեսանկյունից շարունակի Հայաստանում թե կուզես ԱՄՆ-ում կամ եվրոպական մի այլ երկրում շարունակի որտեղ դու ինքդ կտեսնես կրթության տեսանկյունից ես մի Ամերիկայի Միացյալ Նահանգներ օրինակ ինձ հետաքրքիր է կրթության տեսանկյունից երեխայի զուտ որովհետև ես հստակ հասկանում եմ որ ես ինքս Հայաստանում ունեմ դերասանական ստուդիա, մենք վոկալիստ երեխաներ ունենք, դերասան երեխաներ ունենք, որոնք բավականին տաղանդավոր տաղանդաշատ երեխեք ունենք։ Մեր տրիո ստուդիոյի երեխեքը այսենց արագ են ընդունվում յուրաքանչյուր թատերական ինստիտուտ օրինակ։ Մի վայրկյանում ընդունվում է, որովհետև իրենք ամբողջությամբ տիրապետում են ամեն ինչի։ Այսքան ժամանակվանից այդ երեխան մեծանում է ու ինքը իր համար սովորական է, բայց քննող հանձնաժողովի համար ոչ սովորական երեխա է գալիս քննության եւ ընդունվում է։ Հայաստանում կրթությունը մեր մասնագիտությամբ
չեմ կարծում, որ այդ բարձր մակարդակի վրա է, անկեղծ սենց ասեմ, մենք էլ տալիս ենք բարձրագույն ուսումնական հաստատություններն է տալիս են, ես այսպես ասեմ, գուցեև բարձր մակարդակի վրա, բայց հնարավորությունների տեսանկյունից, լավ սենց ասեմ, հնարավորությունները շատ ավելի սահմանափակ են։ Բնականաբար։ Այստեղ ես գիտեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում լինելով աշխարհի առաջատար երկրներից մեկը գոյություն ունի մի հատ մեխանիզմ, որով որ շարժվում է, եւ օրինակ երեխաները, դպրոցական երեխաների շրջանակներում շատ մեծ շեշտադրումներ չկան ուսումնական այդ process-ին, այսինքն ովքեր որ լավ երեխեք են, ովքեր որ վատ երեխա դե չկա, բայց բանը ինտելեկտի կամ չգիտեմ սովորելու հետ կապված այդ ամեն ինչը ներդնել սպորտի մեջ արդեն։ Որովհետև մեր մոտ Հայաստանում ասած իմ երեխան պետք է բարձրագույն ավարտի։ Անպայման։ Հիմա այդ երեխան այդ հնարավորությունը չունի բարձրագույն ավարտելու, ինչպես այդ երեխուն ստիպում։ Բայց շատ դեպքերում երեխաների մեջ Հայաստանում դպրոցական տարիքում բացահայտում են իրենց մաթեմատիկական կամ չգիտեմ հումանիտար ուղղությունով որոշակի ինչ-որ տաղանդներ են բացահայտում եւ երեխան հետագայում արդեն կարողանում է բարձրագույն ուսումնական հաստատությունում իր մասնագիտությունը ստանա, բայց հետաքրքիր մի բան ասեմ, որ բարձրագույններում մեր մոտ շատ ավելի հեշտ է, քան դպրոցներում երևի, այդպես կարելի ասել։ Ու նույնը հակառակը Ամերիկայի Միացյալ Նահանգներում ես ուսումնասիրել եմ, հասկացել եմ, որ այստեղ տոկոսային հարաբերությամբ ավարտում են 10%-ն է, որքան որ ես տեղյակ եմ, 10%-ն է բարձրագույն ուսումնական հաստատություն գնում դպրոցներից հետո եւ այդ 10%-ից 2%-ն է ընդհանրապես ավարտում։ Հետևաբար պարզ է այդ քաղաքականությունը, շատ պարզ է, հասկանալի է, որ Ամերիկայի կառավարությանը պետք չի այդքան խելացի մարդիկ, բայց մնացած գործերը ովքեր են անելու։ Եվ իրանց պետք չի խելացի ազգ, որ ոտի շատ չկանգնի, ավելի հեշտ է կառավարել։ Ավելի հեշտ է, այնց մի քիչ սահմանափակ մտահորիզոնով կամ սահմանափակ ինտելեկտով մարդկանց կառավարելը շատ ավելի հեշտ է, քան Հայաստանի բոլոր Հայաստանի բոլոր վարչապետները։ Այո։ Իմ դասախոսի ասած каждый второй Արշակ второй, լրիվ է ճիշտ։ Հա, каждый второй Արշակ первый։ Ես կասեի։ Ու այդ քանի որ բարձրագույնի դեպքում այստեղ շատ մեծ բան են անում շատ են ուշադրություն դարձնում եւ բարձրագույնական հասատում սովորելը բավականին դժվար է։ Հետևաբար ես կուզեմ, որ այդ դժվարության մեջ գա ինքը սովորի, որովհետեւ վստահ եմ, որ եթե ինքը 10%-ից, այսպես ասած 2%-ի մեջ մտնի եւ ավարտի, ավարտելու դեպքում մենք ունենալու ենք լավ արդյունք։ Ինչ վերաբերում է մասնագիտական ընտրությանը։ Ես ինքս երեխայի մեջ որոշակի սեր արտնացրել եմ ես եւ Ռիփսիմեն փորձել ենք մեր մասնագիտության հանդեպ որոշակի սեր արտնացնել, նույնիսկ Ռիփսիմեն ասում էր երկի այն ժամանակ Ալբերտոին, բայց Ալբերտոն բացարձակ նշանակություն չէր տալիս երգելուն, բայց պատահական անկախ մեզանից իմացանք, որ ինքը զբաղվում է նաեւ երգով։ Հիմա գալիս է մեր մոտ վոկալի։ Ահա։ Ձեր դպրոցում։ Ինքն է ուզել որ գա։ Մենք չենք ստիպում իրեն որևէ բան անել, ինքը իր կամքով ամեն ինչ անում է եւ փորձում ենք ինքներս ինչով որ կարող ենք օգնենք իրեն։ Այսինքն մենք ասում ենք, մենք մեր հնարավորությունների սահմաններում կօգնենք քեզ։ Եվ եթե Աստված առաջ օգնենք ինչ որ մի բանի ինքը հասնի, երբեք ոչ ոք թող չասի, այս երեխուն առաջ եք տանում։ Հա, առաջ եմ տանում, իմ երեխան է, այքես բան։ Ցանկացած բնակավարում պետք է առաջ տանեիք, եթե որոշեր անգամ բժիշկ դառնար հոչեի կազելու չէ, գնա ինքնին պարապի, ես քեզ չեմ տալիս։ Իսկ դու ծնող լինելով հանդերձ, ով այդպես է ասում, դու քո երեխուն առաջ չես տանում, ընկեր։ Չես ուզում քո երեխան, թե բանը քացով տալիս ես, հետ ես անդադ մրթում, չգնաս առաջ։ Ուրեմն այսպեսի մի հատ կարևոր բան ասեմ, երեխաները պետք պարտավոր են ոչ թե մեծանալը պարտավոր են, բայց երեխաները պարտավոր են գերազանցել մեզ։ Ճիշտ է։ Ես իմ տղային ասել եմ, եթե դու ինձանից լավ մասնագետ չդառար, կամ եթե դու ինձանից լավ մարդ չեղար,
ուրեմն ես իմ առաքելությունը չեմ կատարել։ Անիմաստ երեխա եմ բերել, Մեծացրել։ անիմաստ երեխա է ծնվել, մեծացել է, դու պետք է գերազանցես քո ծնողին, դա պարտադիր է, յուրաքանչյուր երեխա պետք է գերազանցի ծնողին։ Մանավանդ երբ որ ծնողը ամեն ինչ անում է ներադնում այդքան ուժ ու եռանդ իր Եվ հենց դրա երեխայի մեջ։ մեջ է թաքնված մարդկության զարգացումը, մարդկությունը զարգանում է հենց դրա հաշվին։ Ուրեմն թող գերազանցի, թող գա անցնի ինձ, ես մենակ ուրախ կլինեմ։ Ես ուրախ կլինեմ, որ իմ տղային ճանաչեն, ասեն, նայեք Գրիգորի տղան է, տենց չէ։ Նայեք Ալբերտոյի պապան է։ Ինձ Այո, Ալբերտոյի մաման է, Ալբերտոյի պապան է, Ռոբերտոյի պապան է, Ռոբերտոյի մաման է։ Եթե հենց որորը իրենք տես մարդիկ մեզ տես ճանաչեցին, ուրեմն մենք արդեն հասել ենք որոշակի արդյունքի։ Միսիային հասել։ Շատ կարևոր է դա։ Եվ կապ չունի, թե երևացող ասպարեզում ես, թե բժիշկ, իրավաբան, թե այլ իրավաբան։ Իրավաբան, լսում եմ իմ մասնագիտությունը շատ։ Շատ լավ մասնագիտություն։ Գրիգոր ջան, վերջերս ունեցանք պրեմիերա ֆիլմի, մենք էլ էինք ներկա, շատ շնորհակալություն ինձ հիշելու համար, շատ զգացված էի։ Ինչ արդարացված էր սպասումները, ինչպիսին էր արձագանքները, որտեղ արդեն անցավ բավականին ժամանակ, վստահ եմ քեզ ինչ որ արձագանքներ հասել են տեղ։ Մեր գեղարվեստական ֆիլմը Հայաստանի կինոթատրոններում բավականին մեծ քանակի հանդիսատես է ունեցել։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, երբ որ բերեցինք ֆիլմը, մենք մտածում ենք դե նոր ինչ-որ ֆիլմ ենք բերում, չենք հասկանում ինչ է, եւ բերեցինք ֆիլմը, եկան մարդիկ դիտեցին, վերջում դուրս եկանք, բոլորի հետ պարտադիր, այսպես ասած, նկարվեցինք ու հետաքրքիր մի բան ասեմ, մեր գոռը Կիրակոսյան, ինքը եկել է ինձ sense ես էս բան չէի տեսել, որ նկարվում են, Ամերիկայում չէի տեսել, դες բան, որ երեխեքը գալիս են նկարվում են ինչ-որ մեկի հետ, այ արտիստի։ Ասում դու մեր Full House-ի համերգները չես տեսել։ Լստեղ երեխեքն էին, բավ այնտեղ մեծ կնանիք։ Մեծ կնանիք։ Եվ մեծ մարդիկ, չէ, իրականում ես ասենց ասեմ, բավականին լավ անցավ ու հետո ունեցանք լավ արձագանքներ, անձնական նամակներով էին գրում, կոմենտներով եւ այլն, բավականին լավ դրական արձագանք ունեցանք, ինչպես եւ Երևանում։ Մենք շատ կարևորել ենք, որ ֆիլմը լինի բարի, տեսել ես եւ քո գնահատականն էլ կտաս։ Ինքը ֆիլմը շատ կարևոր է, որ նախ թեթև նայեն մարդիկ, մտածելու տեղիք տար որոշակի, պատմությունը հետաքրքիր լինի, որպեսզի մարդիկ հետաքրքրությամբ դիտեն եւ հատկապես երեխաները քաղային որոշակի բաներ, որ ինչի արդյունքում համախմբվածության, ընկերասիրության եւ այլն արդյունքում, որ կարող են հասնել որոշակի արդյունքների, այսինքն հաղթանակները հեշտ չեն տրվում, սա էլ շատ կարևոր մեսեջ է իր մեջ եւ կարևոր չէ թե դու որտեղ ես հաղթում, կարող ես մրցույթում չհաղթել, այսպես ասած, բայց դու մարդկային փոխհարաբերությունների մեջ պետքա փորձես հաղթած դուրս գալ, այս գաղափարը շատ կարևորել ենք ու նաև կարևորել ենք հետևյալը, որ օրինակ Ռաֆոն ինքը տեսակով ֆիլմի մեջ կենթանի է, բայց մենք այնտեղ մեջ շատ կարևոր բան ենք արել, որ ինքը ռոբոտի համար ինչքան է ցավում։ Այսինքն մարդկային զգացմունքները, որ նույնիսկ նմանատիպ մարդու մեջ մարդկային զգացմունքներ կան եւ որ այդ տիպի մարդիկ էլ, ովքեր որ իրենց տեսակով չոբան են, այսպես ասած, որոնց մասին զգացմունքներ ունենալ, այո։ Խոսում ենք, ինքը տես մարդիկ կան, չէ, իրականում, իրականում իրանց մեջ էլ կա այդ ամեն ինչ, ուղղակի պետքա արթնացնել, ուղղակի պետքա արթնացնել մարդու մեջ մարդուն, որովհետև զուտ աբալոչկան, այսինքն ընդհանրեն այդ ֆուլտլյարը մարդկային, դա դեռ չի նշանակում, որ մարդը մարդ է, միջինը պետքա
արթուն լինի, այսինքն մարդուն սիրեն իր ոչ միայն ֆուլտիարով, այլ ներքինը։ Սա լիքը հարցեր ու կարծում եմ այդ ամեն ինչը մեզ մոտ ստացվեց ու հենց դա է եղել մեր ֆենոմենը, որ մենք այսօր արդեն Հայաստանում 80-90 հազարից ավել երևի արդեն դիտումներ ենք ունեցել, հանդիսատես ենք ունեցել ու այդպես, չգիտեմ, եւ ամեն ինչը եղել է ոչ թե հենց գովազդով, որ եկեք մեզ նայեք, այլ մեր լավագույն գովազդը եղել է այդ մարդը, որ եկել է նայել է մեր ֆիլմ ու գնացել է իր ընկերոջը ասել է անպայման երեխայի հետ պետք է գնաս նայես։ Դա միշտ էլ ամենալավագույն գովազդն է, անգամ մինչև այսօր, եթե այսքան social media կա, այսքան գովազդի միջոցներ կան, բայց ռուսների ասած սարաֆաններ ռադիո այդ ամենաճիշտ գովազդն է, որովհետև մարդը իր փորձից ելնելով կիսվում է ու մարդուն ավելի շուտ է հավատում, քան հազարավոր գովազդներ հեռուստացույցով կամ Ես իմ ընկերոջը ավելի արագ եմ հավատում, ես իմ քրոջը, եղբորը, որովհետև այդ դեպքում երբ որ եղբայրը դուրս է գալիս գնում է եղբորը ասում է որ այս ֆիլմը լավն էր, հավատալով մարդը գալիս նայում է։ Եվ մի հատ հետաքրքիր բան ասեմ, որ շատերը մի քանի անգամ են գնացել։ Ես նույնիսկ ու գրում են մեկ էլ ասում են ես վաղը 5-րդ անգամ գնալու եմ 5-րդ անգամ այսինքն ոչ թե 2-րդ անգամի մասն է խոսքը մարդկա դա երեխեքը շատ են սիրում հատկապես երեխեքը շատ են սիրում մի բանը մի քանի անգամ 1000 անգամ նայել այսպես ասած ես հիշում եմ որ մենք փոքր ժամանակ չգիտեմ օրինակ Tom and Jerry կամ ասենք կասետներ ունեինք այո ես էլ ունեի ասենք Jean-Claude Van Damme-ի ֆիլմերը Ո ճիշտ է քանի անգամ էինք նայել որ այդ կասետը արդեն բանը կտրվում էր հետո լենտը ասած կպցնում էինք բան մանիկյուրով որ անում էինք վիդեոյի գալով կեն մաքրում էինք որ մի հատ դնենք նայենք այդ կինոն որ այդ կինոն մի 1000 անգամ նայել ենք արդեն ճմրթված լենտով բայց նայում էինք այդ ֆիլմերը Հիմա էլ սակայն ինչ տարբերություն հիմա էլ երեխան մնում է երեխա Այդ նշանակում է որ արդյունքի հասել եք ու ֆիլմը սիրված է եւ դիտված Վիկտոր ջան շնորհակալ եմ որ ինձ հյուրընկալեցիր գիտես Emperor Law Firm-ը միշտ պատրաստ է աջակցի մեր արտիստներին եթե դու ինչ որ գաղափարներ ունես Դեպ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Emperor Law Firm-ին որ մեր կողքին եղավ մեր Լոս Անջելեսյան այցի շրջանակներում մեր կողքին եղաք որպես հովանավոր, որպես մեր ընկերներ եւ աջակից եղաք դուք այդ մարդկանցից եք որ հավատաց մեզ հավատացողներից Շնորհակալություն Գրիգոր ջան անչափ շնորհակալ եմ իրականում հյուրընկալելու հուսով եմ մյուս անգամ որ այցելեք անպայման ձեր կնոջ հետ էլ կգաք Անպայման եղավ մերսի շատ